Բարև ձեզ բոլորին, այսօր ես եմ Հովհաննեսը, իմ հետ Վերոնա լինելու այս վլոգում, ու լինելու է իմ քույրիկը, Աննան։ Իմ քույրիկը։ Իմ քույրիկը։ Իմ քույրիկը, բայց իմ հարազատ քույրիկս է։ Այսօր շատ հավես վլոգ ենք անելու, գալու ենք կենտրոնում, ու իրանք էլ են այսօր մեր հետ գալու։ Ասա որ շատ լավ վլոգ եմ սպասում։ Շատ լավ վլոգ եմ սպասում։ Շատ լավ վլոգ եմ սպասելու, մենք այս վլոգը երեքով ենք անելու։ Ու ձեր հետ եք լինելու այս վլոգի ընթացքում, գնում ենք կենտրոնում քայլելու։ Որոշում ես մեծ վլոգ անել։ Ես արդեն պատրաստվում, այս ինձ եմ գնալու։ Վերան էլ այս ինձ է գալու։ Ես իմ հետ գնալու։ Էս էլ Աննայի լուքն է։ Խոսքով արդեն գնում են, տաքսին եկել է, հիմա շարժվում ենք։ Տաքսին նստենք ու գնում ենք միանգամից դեպի Կասկադ, ընդդուտ արդեն քայլելով գնալու ենք։ Մենք արդեն եկել ենք, Կասկադում ինչ քայլենք, հետո իջնենք։ Դե իջնում ենք միասին, քայլում ենք դեպի կինո Մոսկվա։ Արդեն եկել ենք կինո Մոսկվայի մոտ, հեսա կրեպ ենք վերցնում ու քայլում ենք դեպի Հանրապետության հրապարակ։ Ինչ լավն է, լուրջ եմ ասում, շատ լավն է։ Հիմա կրեպ ենք ուտում։ Հեսա Աննան արդեն պրծնում է։ Իրանը կլուբլիկան է, մերը պրծուն ուտել է։ Հետո շարժվում էինք ինչ-որ մի կաֆե, որտեղ մրգային բաներ կուտենք։ Եվ մենք նորից ընտրել էինք Green Salad Bar-ը։ Նանա բանան դեղեն, ես իմ համար բանանով տորտ ու ջուր եմ ուղղակի։ Բանանով տորտը կերել եմ, շատ շատ լավ է ուղղակի։ Ու ստեղ հիշեցնեմ, որ քաղցր вообще չկա, չկա շաքար, բաց, բան չկա, ստեղ ամեն ինչ օգտակար է։ Խոսքով մրգերով բան։ Մի հատ նայեք, բանանի տորտը։ Երկրորդ անգամ եմ փորձում, մի հատ եկեք հիմա ձեզ հետ մի հատ փորձեմ։ Ասես տեսք ունի ինքը։ Ոչ քաղցր չկա։ Ուզում չեմ փորձում։ Ասես շատ լավն է։ Որ հիմա բանան կա, համ միրելա կա։ Այս մասը, այս մեջտեղի մասը բանանն է արդեն։ Ահա, դուք էլ դուրս եկանք, ոնց որ արդեն ավարտում է հասնում մեր վլոգը։ Թող էլ հետաքրքիր ինչ-որ բան եղավ։ Մատ նայեք, ինչ սիրուն եկեղեցի է այստեղ։ Հեսա այստեղ են գտնվում։ Խոսքով այս հիմա շատ հավես էր ստացվեց, ցույց թե ինչ են կերել, ինչ են ոնց են քայլել։ Միշտ կարճ էր, բայց լավ էր։ Բայց դուք սպասեք շատ լավ վիդեոներ։ Honey.